Ասկային ժառանգության մասին մտորումներն ինձ եւ իմ ընկերներին տարան Երևանի սրտում միտախուկ միջավայր, որտեղ վերջերս մեզ համար բացահայտել էինք հայ անվանի նկարիչ Մարկոս Գրիգորյանի ժառանգությունը։ Եթե գումարենք մեր երեք ընկերների ճամփորդական փորձառությունը, կարող ենք ասել, որ եղել ենք շատ երկրների բազմաթիվ թանգարաններում, բայց որևէ տեղ չենք հանդիպել նման տպավորիչ եւ ինքնատիպ հավաքածու, ինչպիսի Մարկոս Գրիգորյանի հայկական հեղինակային գորգերն են։ Գրիգորյանի գորքերի հավաքածուն բացառիկ է նաև իր գաղափարով. Էրեբունի, Արգիշտի, Սարդուր, Դվին, Սազունցի Դավթի հրեղենցին, Ուրարտու, Արագ Եղեցիկ և Շամիրյան գորքերը պետք է ցուցադրություններով շրջեին ու պատմեին աշխարհին հին հայկական ուրարտական քաղաքակրթության մասին։ Ինչպես սեպագիր արձանագրությունների ու հայկական լեռնաշխարհում լայնորեն տարածված քարեղեն պատկերագրությունների լեզվով։ Մարկոս Գրիգորյանը դրանք բացահայտել էր ուրարտական Էրեբունի ամրոցում, Սյունիքի, Վայաստորի լեռներում և այլուր։ Անշուշտ, նրա առաքելությունը հուղարվեստն էր։ Հենց դեպի հողը գնալով էր, որ Մարկոս Գրիգորյանը ուրարտական կամ արարատյան թագավորության արվեստի միջով հասել էր հայկական լեռնաշխարհում մեծ զարգացում ունեցած վիմագիր պատկերագրությանը։ Մինչ գորգա նկարներ անել է, նա փոքրիկ այտիկներ է նկարում իր փոքրիկ դստեր Սաբրինայի մանկությունը գեղեցկացնելու համար։ Ապա Սաբրինայի հետ մեծացան նաև այտիկները, դառնալով հետաքրքիր կոմպոզիցիաներ, որոնք հեղինակի խոսքով քարի վրա փորագրված ուրարտական պատկերների և հին խեցեղենի արձագանքն էին իր արվեստում։ Մարկոս Գրիգորյանն այս փորձառությունը համարում էր իրեն տրված ձևը շեշտելու բանալին։ Հիմա էլ մենք ենք վերցրել այդ բանարին, որ բացենք Եվրոպայի բոլոր փակտերներն ու պատմենք ևս մեկ համամարտկային ժառանգության Մարկոս Գրիգորյանի հեղինակային գորգերի մասին։ Սա մեր ուրարտական ճամփորդությունն է։